Բարի երեկո, ձայնագիրն է եթերում։ Ձեր ուշադրության ենք ներկայացնում երաժշտական այն կարևոր և հետաքրքիր իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել անցնող շաբաթ։ Նախ համառոտ։ Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը տոնեց հիմնադրման տասնամյակը։ Միջոցառումները մեկնարկեցին Մամլո Ասուլիսով, որին հաջորդեց նվագախմբի ձայնը ֆիլմի ցուցադրությունը։ Նվագախմբի ծննդյան օրն ավարտվեց գալա համերգով։ Կոմիտասի թանգարան ինստիտուտը 1 տարեկան է։ Բեմական հմայք ու արտիստիզմ, կատարողական վարպետություն։ Արամ Խաչատրյան համերգասրահը լեփլեցուն էր։ Երևանում էր իտալացի ակորդեոնահար և բանդոնեոնահար Մարիո Ստեֆանո Պիետրոդարկին։ Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբ նորերս տոնեց հիմնադրման տասնամյակը։ Այդ առիթով Երևան էին ժամանել մի շարք անվանի երաժիշտներ. Լեհ կոմպոզիտոր և դիրիժոր Քշիշտով Պենդերեցկին և Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանը հունվարի 25-ին Երևանում հանդիպել էին լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ։ Դրան հաջորդել է Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի տասնամյակին նվիրված նվագախմբի ձայնը վավերագրական ֆիլմի ցուցադրությունը Մոսկվա կինոթատրոնում։ Ֆիլմը նկարահանել է ֆրանսիական 7 Art Film Media ընկերությունը։ Տասը տարի առաջ հայ հանդիսատեսին ներկայացավ երիտասարդ կատարողների մի նոր նվագախումբ՝ Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ։ Նվագախմբի ստեղծման ակունքներում կանգնած բոլոր երաժիշտները գաղափարակից ընկերներ էին։ Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի առաջին համերգը կայացել է 10 տարի առաջ, հունվարի 25-ին։ Դրանից ընդամենը 3 տարի անց նվագախումբը բարձր վարպետության ու արդի երաժշտության տարածման համար ստացել է պետական կարգավիճակ։ Երիտասարդական նվագախմբի տասնամյակի կապակցությամբ Հայաստանը ժամանել լեհ դիրիժոր, կոմպոզիտոր Քշիշտով Պենդերեցկին։ Նրա հետ բեմ դուրս գալու առիթներ Հայաստանի պետական երիտասարդական նվագախումբը մի քանի անգամ արդեն ունեցել է։ Կոմպոզիտորի երակներում նաև հայկական արյուն է հոսում։ Լեհաստանում ծնված կոմպոզիտորի հայրական տատը Եվգենիա Շիլկիևիչը եղել է հայուհի և թորանը մանկության տարիներին հաճախ է տարել հայկական եկեղեցի պատարագ լսելու։ Պենդերեցկու խոսքով մանկության այդ տարիները մեծ դեր են ունեցել իր ստեղծագործական աշխարհայացքի ձևավորման գործում։ Նրա այցելությունները Հայաստան տեղի են ունեցել 2008 և 2009 թվականներին, իսկ 2014 թվականին Երևանյան հեռանկարներ հոբելյանական 15-րդ փառատոնը նվիրված էր կոմպոզիտորի 80-ամյակին։ Քշիշտով Պենդերեցկու օրերը Հայաստանում համերգաշարի ընթացքում հայ և օտարերկրյա լավագույն կատարողները ներկայացրել են նրա 2 տասնյակից ավելի գործիքային, վոկալ, կամերային և սիմֆոնիկ ստեղծագործություններ։ I am happy to be here. Ես ուրախ եմ այստեղ լինելու համար և շնորհավորում եմ Սերգեյին այսպիսի հրաշալի նվագախումբ ստեղծելու համար։ Ես ներկայացել եմ նվագախմբի հետ արդեն մի քանի անգամ։ Ամեն անգամ նվագախումբն աճում է։ Ուրախ եմ, որ նա կարողացել է դա անել։ Ես հետաքրքրված եմ երիտասարդ երաժիշտներով։ Լեհաստանում կենտրոն եմ հիմնադրել երիտասարդ երաժիշտների համար։ Հիմնադրման 10 տարիների ընթացքում երիտասարդական նվագախումբն ունեցել է շուրջ 400 համերգ Գերմանիայի, Ֆրանսիայի, Իտալիայի, Լիբանանի և այլ երկրների հեղինակավոր համերգասրահներում։ Տասնամյակին նվիրված համերգին մասնակցելու համար Հայաստան են ժամանել նաև դաշնակահար Ալեքսանդր Ռոմանովսկին, ակորդեոնահար Մարիո Ստեֆանո Պիետրոդարկին, թավջութակահարներ Աստղիկ Սիրանոսյանը և Նարեկ Խախնազարյանը, որը նվագախմբի առաջին մենակատարներից է եղել։ Ասում է, ամենից շատ տպավորված է Ֆրանսիայի Կան քաղաքում կայացած մի դեմ փառատոնում նվագախմբի հետ ունեցած ելույթով։ Այն նվիրված էր հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Ինձ թվում է, որ երիտասարդական նվագախումբը շատ լավ բալանս է պահպանում, ինչպես ասացիք, երիտասարդներին բեմ տրամադրելու և ինչպես նաև արդեն կայացած երաժիշտների և մեծանուն երաժիշտների, ինչպես Քշիշտով Պենդերեցկինը,
ես գիտեմ Վադիմ Ռեպինի հետ են նվագել եւ այլն վանն շատ մեծ է ցուցակը։ Երիտասարդ նվագախումբը համագործակցում է աշխարհահռչակ երաժիշտներ Վալերի Գերգիևի, Վլադիմիր Սպիվակովի, Մաքսիմ Վենգերովի, Դենիս Մացուևի, Վադիմ Ռեպինի եւ այլոց հետ։ 2010 թվականից երիտասարդական նվագախմբի նախաձեռնությամբ անցկացվում է հայ կոմպոզիտորական արվեստի ամենամյա փառատոնը, իսկ 2013 թվականից կյանքի է կոչվել Արամ Խաչատրյանի անվան միջազգային փառատոնը։ Երիտասարդական նվագախումբը շարունակաբար իր հանդիսատեսին է ներկայացնում Հոլիվուդ Նոնստոփ, Հայ Ֆիլմ Նոնստոփ եւ Մոս Ֆիլմ Նոնստոփ համերգաշարերը։ Սերգեյ Սմբատյանն ընդգծում է, որ նվագախումբը վաղուց արդեն իրենց երկրորդ ընտանիքն է դարձել, որտեղ բոլոր 90 երաժիշտերին միավորում է արվեստի հանդեպ սերը։ Մենք այն եկին ենք, որ մեր երեխաների համար նոտները դա երկրորդ ալբոմն են, դրա համար մենք շատ ունենք լավ ուսանողներ, մենք շատ լավ ունենք սերունդ, եւ եթե ասենք, որ ինչ ամենաշատը փոխեց նվագախումբը, դա հենց դա այդ դրա ընկալումներ, որ մենք կարող ենք, եւ այսօր մենք ունենք անհավանական լավ սերունդ երաժիշտների, դասական երաժիշտների, որոնք որ կան եւ որոնք որ կլինեն հենց հիմքը մեր կատարական արվեստի ապագայում։ Տասնամյա գործունեության խոշոր ձեռքբերումներից հատկանշական էր նաև 2404 երաժշտական նախագիծը, երբ Սերգեյ Սմբատյանի հրավերով Հայաստան եկան 100 անվանի երաժիշտներ եւ հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի օրը միասնաբար ոգեկոչեցին մեծ եղեռնի զոհերի հիշատակը։ Նվագախմբի տասնամյա գործունեության ամփոփող ֆիլմը ցուցադրվեց Մոսկվա կինոթատրոնում։ Ֆիլմը նկարահանել է ռուս ռեժիսոր Անդրեյ Միտրոշինը։ Մարի Խաչատրյան, Գևորգ Ավակյան, Ձայնագիր։ Нужно объединить их в одном оркестре. Հունվարի 25-ի ասուլիսին եւ ֆիլմի ցուցադրությանը հաջորդեց Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի տասնամյակին նվիրված մեծ համերգը։ Ներկա էին երկրի նախագահը, կառավարության անդամներ, անվանի հյուրեր։ Երիտասարդական նվագախումբը բեմ բարձրացավ մի շարք հայտնի երաժիշտների հետ, որոնք այս տարիների ընթացքում դարձել են նվագախմբի բարեկամները։ Հունվարի 25-ին Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում ծափահարում են դեռ համերգը չսկսած բեմեն բարձրանում օրվա հոբելյարդները։ Ուղիղ 10 տարի առաջ հենց այսօրը այս ժամին է առաջին անգամ բեմ բարձրացել 45 շատ երիտասարդ երաժիշտներից բաղկացած կոլեկտիվը։ 10 տարում ձերբերումների ու նվաճումների հետ մեկտեղ մեծացել է նաև կազմը, 45-ից դարձել է 90։ Այս երիտասարդական նվագախումբը սկսեց զերոից, դենց ասած, կովիդ ասած, ոչ մի բանից, եւ իրենք կարողացան դարիների ընթացքում ապացուցել իրենց կարողությունը, ցույց տալ, թե իրենք ինչի ունակ են, ընդունակ են եւ ինչի կարող են եւ ինչպես կարող են ներգայացնեն արվեստը մեծ բեմերի վրա։ Եվ որ մեծ բեմերի մասին ենք խոսում, մենք խոսում ենք միջազգային բեմերի վրա, եւ մեծ զվարճությամբ եւ մեծ ուրախությամբ եւ մեծ ոգևորությամբ մենք իրենց հետեվեցինք, եւ կարծում եմ, որ Վիվասել MTS-ը սխալ չի կատարել, երբ որոշումը ընդունել, որ գանկնել իրենց կողքին։ 2005-ին առաջին համերգով ազդարարվել է նոր երիտասարդական նվագախմբի ծնունդը։ 3 տարի անց 2008-ին նվագախումբը ստացել է պետական կարգավիճակ։ Այս ընթացքում եղել են աշխարհի հեղինակավոր բեմերում մասնակցել տարբեր փառատոնների, հանդես եկել իբրև միջազգային միջոցառումների պաշտոնական նվագախումբ։ 10 տարվա ընթացքում եղել են շուրջ 400 համերգներ Հայաստանում եւ արտասահմանում։ Ամենաարդյունավետը 2015-ն էր։ Միայն այդ տարում երիտասարդականը 66 համերգ է ունեցել։ Հոբելյանական համերգին երիտասարդականի կողքին էին ընկերներն ու մշտական գործընկերները։ Հրավերով Ճապոնիայից եկել էր ջութակահար Յուկա Ցուբոյը, 10 տարի առաջ այսօրը նա էլ է մասնակցել երիտասարդների առաջին բեմելին։ Նվագախմբի ծննդյան տոնի կապակցությամբ Երևանում էին նաև Հայկ Կազազյանը, Ալեքսանդր Ռոմանովսկին, Նարեկ Հախնազարյանը, Աստրիկ Սիրանոսյանը։ Միայն վերջի 3 տարին, երևի 2-3 տարին, որ արդեն ես սիստեմատիկ գալիս եմ տարին 2-3 անգամ եւ համագործակցում եմ նաև այս նվագախմբի հետ, երիտասարդական, եւ կարող եմ ասել, որ այնքան մեծ հաճույք եմ ստանում, որ արդեն ոնց որ
երևի այս անգամ թերևս նախանց անցյալ անգամ արդեն զգացի, որ ոնց որ գալիս եմ արդեն ընկերներից հետ շփվելու, այսպեսի մի ինչ-որ զգացում է։ Գուցե դա նրանով է բացատրում, որ բոլորը երիտասարդ են, գուցե նրանով, որ շատ հաճելի է անցնում այդ ռեպետիցիոն պրոցեսը և ընդհանուր ամբողջ պրոցեսը։ Նվագախմբի լայն երկացանքն ընդգրկում է դասականից մինչև ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործություններ, անընդմեջ հանդես է գալիս նոր ծրագրերի նախաձեռնություններով, այդ թվում բարեգործական։ 2010 թվականից Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի նախաձեռնությամբ անցկացվում է հայ կոմպոզիտորական արվեստի ամենամյա փառատոնը, իսկ 2013 թվականից կյանքի է կոչվել Արամ Խաչատրյանի անվան ամենամյա միջազգային փառատոնը։ Նվագախմբի հիմնադիր, գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանը խոստովանում է, տասնամյակի օրը թերևս ամենակարևոր օրն է իրենց համար։ Երիտասարդ ու միաժամանակ հասուն, տասնամյակի ընթացքում ձեռք բերված պրոֆեսիոնալիզմը հաստատում է, որ հավատարիմ են եղել իրենց հիմնական առաքելությանը, նպատակները նույնն են, ինչ որ 10 տարի առաջ։ Երիտասարդականը մոտ 4 ժամ տևողությամբ համերգով նշեց սեփական ծննդյան օրը։ Նվագախմբի 14 անդամներ բարգևատրվեցին մշակույթի նախարարության ոսկե մեդալներով։ Դիրիժոր Սերգեյ Սմբատյանը ստացավ վաստակավոր արտիստի կոչում։ Ծննդյան օրվա բարեմաղթանքներին ու պետական պարգևներին նրանք ավելացրին սեփական խոստումներն ու նպատակները՝ առաջ գնալ նույն ոգով ու նույն ոգևորությամբ, հաջորդ տասնամյակում հասնել ավելիին։ Երիտասարդականի համար դա կլինի նոր երկար ճանապարհ ու արդեն նոր ստեղծվող պատմություն։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։ Իտալացի ակորդեոնահար և բանդոնեոնահար Մարիո Ստեֆանո Պիետրոդարկին մեկն էր այն երաժիշտներից, որ Երևան էր ժամանել Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի տասնամյակի կապակցությամբ։ Արտիստիկ իտալացու և նվագախմբի համատեղ համերգը հունվարի 27-ին էր։ Երեկոյի ընթացքում հնչեցին Անտոնիո Վիվալդիի, Աստոր Պիացոլայի, Մարտին Պալմերիի, Էնիո Մորիկոնեի ստեղծագործություններից, ինչպես նաև արգենտինյան տանգոներ։ Իտալիայից հետո իմ երկրորդ հայրենիքը Հայաստանն է։ Հայաստանն ու հայերը շատ հոգեհարազատ են ինձ, և ամեն այցի ընթացքում ավելի ու ավելի է խորանում այդ հարազատության զգացումը, ասում է իտալացի հայտնի ակորդիոնահար և բանդոնեոնահար Մարիո Ստեֆանո Պիետրոդարկին։ Հայ հանդիսատեսը փոխադարձ սիրով ու երկրպագությամբ է վերաբերվում իտալացի երաժշտին։ Պիետրոդարկին Հայաստանում ելույթ ունենալու առիթը երբեք բաց չի թողնում։ Այս անգամ այստեղ է Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի 10-րդ հոբելյանին մասնակցելու նպատակով։ Մարդիկ սովոր են այս գործիքով լսել միայն տանգո, հատկապես պիացոլա, բայց մենք աշխատում ենք նաև այլ երաժշտություն մատուցել, ասում է Պիետրոդարկին։ Ռոբերտո Մոլինելլի, Անդրեա Սկարպոնե, Ֆաբիո Կոնոկելլա, այս համերգին նվագեցինք Ռոբերտո Դի Մարինո։ Ես վստահ եմ, որ եթե ավելի երկար նվագեինք, այլ կոմպոզիտորների գործեր էլ կներկայացնեինք։ Մարիո Ստեֆանո Պիետրոդարկին ծնվել է իտալական Աթեսա քաղաքում։ 9 տարեկանում նա սկսել է ակորդեոն, իսկ ավելի ուշ բանդոնեոն նվագել։ 2007-ին նա գերազանցությամբ ավարտել է Հռոմի Սեսիլիայի երաժշտական ակադեմիան։ Իր փայլուն կատարումների համար բազմիցս ազգային և միջազգային մրցույթների հաղթող է ճանաչվել։ Թվականներին թատերական գործունեություն է իրականացրել դերասանուհի Դանիելա Ակարլատիի հետ։ Զարմանալի չէ, որ բեմում Պիետրոդարկին շատ արտիստիկ է։ Հանդիսատեսը ոչ միայն պարզապես լսում է նրա երաժշտությունը, այլև հետևում նրա ակտիվ շարժուձևին և անհամբերությամբ սպասում նրա ուրախ մեկնաբանություններին։
Piazzolla had he gave me a lot of power because his music I like a lot. Piazzolla-ն շատ մեծ ազդեցություն է ունեցել իմ կյանքի վրա։ Ես նրա երաժշտությունը շատ եմ սիրում, վայելում եմ։ Երբ փոքր էի, հեծանվորդ էի, երաժիշտ էի։ Հետո երաժշտության աշխարհը գրավեց ինձ, սկսեցի նվագել ու երջանիկ եմ դրա համար։ Իմ ընտանիքն ինձ շատ էր աջակցում։ Դա ինձ շատ է օգնել, բոլոր երիտասարդ երաժիշտների համար դա շատ կարևոր է։ They supported a lot me every day, you know, and this is very important for all young people that play. This is very important. Գիտարահար Լուկա Լուչինին Սալոյի երաժշտության օրեր փառատոնի եղարվեստական ղեկավարն է։ 2009 թվականին թողարկել է Աստոր Պիացոլայի ստեղծագործությունների լազերային սկավառակ, որը ձայնագրվել է Մարիո Ստեֆանո Պետրոդարկի եւ այլ հայտնի երաժիշտների հետ միասին։ When you play in a country so Երբ այս երկրում նվագում ես, հասկանում ես, որ ողջ երկիրն իր գեղեցկությամբ ու յուրօրինակությամբ ազդում է քո զգացմունքների վրա, եւ դա ազդում է մեր երաժշտության վրա։ Հատկապես երիտասարդական նվագախմբի հետ աշխատելը հրաշալի է։ Բոլորը երիտասարդ են, բայց փորձառու ու տաղանդավոր, եւ երաժիշտները, եւ իրենց հիանալի դիրիժորը Սերգեյ Սմբատյանը։ Ես ինձ հետ Իտալիա կտանեմ այս գեղեցիկ զգացողությունները, որ ինձ փոխանցեց հայ հանդիսատեսը։ Ես միշտ ասում եմ, որ համերգը կայան մե ոչ միայն մենակատարի եւ նվագախմբի շնորհիվ մեծ դեր ունի նաեւ հանդիսատեսը։ Համերգը ծրագրով նախատեսված 90 րոպեի փոխարեն տևեց գրեթե 2.5 ժամ։ Հանդիսատեսը չէր ուզում հեռանալ համերգասրահից։ Ծափահարությունները երաժիշտներին ստիպում էին նորից նվագել։ Համերգի ավարտից հետո երաժիշտները եւս 40 րոպե ներկայացրին արգենտինյան հայտնի ստեղծագործություններ։ Մարինե Քոչարյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։ Երկու 2015 թվականի հունվարին 1.5 տարվա աշխատանքներից հետո Կոմիտասի անվան զբոսայգում իր դռները բացեց Կոմիտաս վարդապետի Թանգարան ինստիտուտը։ Պատրաստ ընդունելու այցելուների, հետազոտողների, երաժիշտների, երաժշտագետների եւ բոլոր նրանց, ովքեր ուզում են ճանաչել Կոմիտասին։ Թանգարան ինստիտուտի ստեղծման համար հիմքեր հանդիսացել 1949 թվականին ճարտարապետ Կորյուն Հակոբյանի նախագծած Մշակույթի պալատի նախկին շենքը, 3450 քառակուսի մետր տարածք զբաղեցնող նորակառույցի նախագծի հեղինակը ճարտարապետ Արթուր Մեսչյանն է։ Ուղիղ 1 տարի է, ինչ Կոմիտասը Երևանում ունի իր հասցեն։ Այսօր Ձայնագիրը իր նոր տաղավարում հյուրընկալել է Կոմիտասի անվան Թանգարան ինստիտուտի տնորեն Նիկոլայ Կոստանդյանին։ Բարև ձեզ, պարոն Կոստանդյան, ուրախ ենք ձեզ ողջունել Ձայնագրի տաղավարում։ Բարև ձեզ։ Ուղիղ 1 տարի առաջ Հայաստանի համահայկական հիմնադրամի դրամադրած տարածքում Լուիս և Փյունիկ հիմնադրամների ֆինանսավորմամբ ստեղծվեց մի կառույց, որն ավելին է, քան Սոսկ Թանգարան։ Կոմիտասի Թանգարան ինստիտուտն ունի 200 հոգանոց, ունիվերսալ համերգային դահլիճ, գիտահետազոտական կենտրոն, գիտեմ, որ նաև ստեղծվում է հրատարակչությունը։ Խնդրում եմ, ներկայացրեք այն ծրագրերը, որոնք այս 1 տարվա ընթացքում իրականացվեցին համերգային ոլորտում։ Մեկ տարվա ընթացքում ընթացել են աշխատանքներ թանգարանային, գիտական և համերգային ոլորտներում, ունեցել ենք բազում այցելուներ, որոնց թվում պետական պատվիրակություններ, օտարերկրյա պատվիրակություններ, արվեստագետներ, գիտնականներ, թանգարանագետներ, աշխարհահռչակ Շանսոնյե Շարլ Ազնավուրը այցելեց մեր թանգարան, կոմպոզիտոր դիրիժոր Քշիշտով Պենդերեցկին այցելեց, համերգային գործունեությունը սկիզբ դրեց մեր բոլորիս կողմից սիրված եւ հարգված Մայստրո Չեկիջյանը։ Ունեցել ենք շատ մեծ քանակի համերգներ դալիճում, շնորհանդեսներ, գիտական հանդիպումներ, կրթական ծրագրեր, գիտաժողովներ եւ մի շարք ստեղծագործական հանդիպումներ։ Կուզենայի առանձնացնել նաեւ վոկալ մոդեռն
Դրեսդենի երգչախումբը, որը ելույթներով հանդես եկավ թանգարանում, այս ամենը շատ-շատ թերի կլներ մեր իրականացրած աշխատանքը, եթե մեր կողքի ինչը լիներ մշակույթի նախարարությունը, դեմես նախարար Հասմիկ Փողոսյանի, որ աջակցեց մեր նախագծերին եւ ձեռնարկներին։ Մեկ տարին բավականաչափ ժամանակահատված չէ նման հաստատության համար, բայց եւ բավարար ժամանակահատված է, որպեսզի թանգարան ինստիտուտն այս ընթացքում կարողանար զատորոշել իր գործունեության գլխավոր ուղղությունները, որոնցից մեկը վստահաբար կոմիտասագիտությունն է, որը երկար տարիներ հետաքրքրում է ինչպես արտերկրյա օտարազգի հետազոտողներին, այնպես էլ հայ հետազոտողներին։ Կոմիտասի ժառանգությունը հետազոտելու համար այսօր ինչ ուժեր են կենտրոնացած Թանգարան ինստիտուտում եւ ինչ ուղղություններով են զարգանում աշխատանքները։ Կոմիտասագիտությունը եւ միջնադարագիտությունը գլխավոր առանցքային ուղղություններից են, որոնք իդական ոլորտում ուսումնասիրությունն են կատարվում Թանգարանի կողմից։ Մեծ աշխատանքներ են տարվում արխիվի թվայնացման ուղղությամբ, Կոմիտասի արխիվի Չարենցի անվան գրականության եւ արվեստի թանգարանի հետ մեկտեղ, ազգային գրադարանի հետ մեկտեղ։ Խորհրդային տարիներից ի վեր վերածնունդ է առել օտարերկրյա միջավայրում Կոմիտասի կյանքին եւ ժառանգությանը վերաբերող փաստաթղթերի հնդտուկի գործընթացը։ Անցնող մեկ տարվա ընթացքում մենք եղանք եւ Հումբոլդի համասարանում եւ Բրայթկոֆի հրատարակությունում, որտեղից եւ բերվել էին որոշակիորեն նյութեր։ Թանգարանի բացման օրը Կոմիտասի տունը հարստացավ մի արժեքավոր ցուցանմուշով։ Վեհապար հայրապետը թանգարանին նվիրեց Կոմիտասի սեղանի արծաթիա գրչակալը իր բյուրեղապակյա թանաքակալով։ Վարդապետն այն 1908 թվականի ապրիլի 1-ին Բաքվում հերթական համերգներից մեկից հետո նվեր էր ստացել տեղի հայ համայնքից։ Արդյոք թանգարան այս մեկ տարվա ընթացքում հարստացել է նոր ցուցանմուշներով և ինչ ցուցադրություններ են իրականացվել թանգարանում։ Ինչպես նշեցիք, բացման օրը ըստեյության առաջինիս նվիրատվությունը ամենայն հայոց կաթողիկոսի կողմից արված և օրհնությամբ ունեցավ շարունակական բնույթ։ Գրեթե ամեն օր համալրվում է ֆոնդային ֆոնդերը թանգարանի նվիրատվություններին կատարում, ինչպես ձեռագրերի, այնպես նմուշային մասի, նկարների, քանդակների, կուզենայի առանձնացնել Կոմիտաս Գևորգյանի նվիրաբերված մեր երաժիշտ, որը բնակվում է Ֆրանսիայում, Կոմիտասի ժառանգության վերաբերող փաստաթղթերը, կուզենայի առանձնահատուկ իմ շնորհակալությունը հայտնել Հայաստանի Հանրապետության նախագահի տիկին Ռիտա Սարգսյանին, որի հովանավորությամբ այս տարի տարեմուտին մենք նվեր ստացանք Ռոյալ, արդեն իսկ Կոմիտասի թանգարան ինստիտուտը ունի Ռոյալ, միջազգային ստանդարտներին համապատասխան, որը վստահաբար մեր ընդհանուր թանգարանի գործունեության ապագայի կնպաստի եւ համերգային գործունեությանը եւ օտարերկրյա երաժիշտների ներկայությունը կլինի թանգարանում։ Իսկ տարվա ընթացքում ինչ ցուցադրություններ եղան թանգարանում։ Մենք ունեցել ենք 3 ցուցադրություն անցնող տարվա ընթացքում եւ 1 ցուցադրությունով ներկայացանք արդեն միգամյա տարեդարձին։ Ունենք ցուցադրություն Ծաղկած Ծիրանի, որը մեծ հետաքրքրություն առաջացրեց անրության մոտ, հետո եղավ մոդեռնիստ պոստմոդեռն ցուցադրությունը, որ իրականացվեց Թանգարանում։ Հետագայում ունեցանք Թանգարանային գիշերվա միջազգային ակցիային միանալու շրջանակներում Ռուբեն Գալիչյանի հայագետ քարտեզագետ Ռուբեն Գալիչյանի հեղինակացուցանդեսը Հայաց Հայաստանին քարտեզատրական փաստաթղթերի միջոցով։ Պարոն Կոստանդիան, Կոմիտասի Թանգարան ինստիտուտը այս տարի ստանձնեց Կոմիտաս փառատոնի կազմակերպչական աշխատանքները, որքանով փառատոնը նպաստեց Կոմիտաս վարդապետի ստեղծագործության հանրայնացմանը եւ ինչ որտեղ կոմիտասագիտության զարգացմանը։ Ինչպես ասեցիք, Կոմիտաս փառատոնը իրականացվեց, այո, արդեն երկրորդ անգամ իրականացվում է մշակույթի նախարարության օժանդակությամբ եւ հովանավորությամբ։
նախորդ տարվա համեմատ ընդլայնվեց շարավիղը, նաև ներառված էին ոչ միայն Կոմիտասի ստեղծագործությունները, նաև այլ հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Այս տարի պլանավորվում է ավելի ընդլայնել այդ շարավիղը և միջազգայնացնելով փորձում է նաև ոչ միայն Կոմիտասի հայ կոմպոզիտորների, նաև Կոմիտասի ժամանակակից արևմտաեվրոպական կոմպոզիտորների ստեղծագործություններ ներառել, նաև ներառվի ոչ միայն հայաստանյան կոլեկտիվներ և երաժիշտներ, փորձվում է նաև որպեսի ելույթներով հանդես գան և օտարերկրյա երաժիշտները, գիտաժողովը կնպաստի միանշանակ ապագա կոմիտասագիտության և միջնադարագիտության աշխատանքներին։ Շնորհակալ ենք հարցազրույցի համար, նորանոր հաջողություններ ենք մաղթում։ Մենք զրուցում էինք Կոմիտասի թանգարան ինստիտուտի տնորեն Նիկոլայ Կոստանդյանի հետ։ Իսկ այժմ ձեր ուշադրության ենք ներկայացնում թանգարան ինստիտուտի մեկամյա տարեդարձին նվիրված միջոցառումների մասին պատմող մեր տեսանյութը։ Կոմիտասի թանգարան ինստիտուտում տոնական մեկամյակը նշվեց գիտական, երաժշտական և մշակութային ոլորտներում հաջողությունների, ձեռքբերումների և նոր ծրագրերի արձանագրմամբ։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարում ծնունդ առած կառույցը հոգեհարազատ վայր է դարձել գիտնականների, արվեստասեր հանրության, ուսանողների, մտավորականների և այլոց համար։ Կոմիտասն իր բազմաշերտ գործունեությամբ այստեղ է համախմբել հայ և միջազգային հանրության ստեղծագործ միտքը։ Թանգարան ինստիտուտը թանգարանագիտական գործունեությանը զուգահեռ դարձել է Կոմիտասի ժառանգության ուսումնասիրության և հանրահռչակման գիտահետազոտական կենտրոն։ Շենքի պայմանները, բնականաբար դուք գիտեք, թույլատրում էր, որպեսզի ամբողջ տարվա ընթացքում մենք համերգային ծրագրերով Կոմիտասյան ժառանգությունը, Կոմիտասյան մեղեդիները և մշակումները ներկայացնենք հանրությանը, ոչ միայն այ հանրությանը, այլ նաև միջազգային հանրությանը։ Մի կանոն կամ մի նախապայման էր դրված հայեցակարգի հիմքում այս ուղղության մեջ առավելապես հանրահռչակել մաքուր Կոմիտասյան ժառանգությունը առանց հնարավորինս վերամշակումների, բնավ չժխտելով նաև այն հանգամանքը, որ Կոմիտասյան ժառանգությունը կամ Կոմիտասի երաժշտությունը այսօր պետք է ընկած լինի նաև ժամանակակից երաժշտարվեստի կամ ազգային երաժշտարվեստի հիմքում։ Մշակույթի փոխնախարարը նշեց, որ Կոմիտասյան վիթխարի ժառանգությունն ամբողջությամբ վերլուծելու, ժամանակակից երաժշտարվեստում դրա ունեցած ազդեցությունը գնահատելու, հոգևոր դասական և ազգային երաժշտարվեստի զարգացման գործում Կոմիտասյան ներդրումն ուսումնասիրելու համար դեռ շատ ժամանակ և գիտական ուժեր են հարկավոր։ Թանգարան ինստիտուտի գործունեության մեջ առանձնացվեցին ավանդական դարձած երաժշտական երեք շաբթիները, որոնց ընթացքում արվեստասերներին են ներկայանում Հայաստանի և արտերկրի լավագույն երաժիշտները հատուկ ընտրված գործերի կատարումներով։ Մեզ առաջնորդում է Կոմիտասի կերպարն իր որպես խմբավար, որպես երգիչ կատարող, որպես երաժշտակետ հետազոտող, որպես ազգագրագետ, որպես հասարակական գործիչ, և մենք անում ենք ամեն ինչ, որպեսի Կոմիտասը իր լուսավոր կերպարով էլ ավելի մեծ ճանաչում ունենա այսօր, թե Հայաստանում, թե սահմաններից դուրս Հայաստանին։ Կոմիտասի որպես երաժշտագետի գործունեության հիմնական ոլորտը եղել է հայ ժողովրդական և հոգևոր երգարվեստը։ Քանի որ ժողովրդական երգարվեստի բնագավառում լուրջ ուսումնասիրություններ արդեն կատարում էին Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում և Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի արվեստի ինստիտուտում, նորաստեղ Թանգարան ինստիտուտն ուսումնասիրության հիմնական ոլորտ է դարձրել միջնադարյան երաժշտարվեստը։ Կոմիտասի թանգարան ինստիտուտը ամենահարմարը նկատեցինք որպես հաստատություն, որտեղ կարելի է կոնկրետացնել, կենտրոնացնել հայ երաժշտական միջնադարագիտության ուսումնասիրության հեռանկարը։ Այս է պատճառը, որ երաժշտագիտական բաժինը այստեղ, այս հաստատությունում երկու հիմնական թիրախ ունի՝ կոմիտասագիտության և հայ միջնադարագիտության զարգացում։ Կոմիտասի թանգարան ինստիտուտում տոնական երեկոն նշանավորվեց մշակութային միջոցառումներով, ցուցահանդեսի բացում և դաշնամուրային մենահամերգ։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ դաշնակահար Հայկ Մելիքյանը հանդես եկավ Կոմիտասի ստեղծագործությունների կատարումներով, հնչեցին նաև այլ կոմպոզիտորների գործեր, որոնք նվիրված էին Կոմիտասին։ Հա,
հավաքել եմ շատ հետաքրքիր ծրագիր Կոմիտասի շուրջ։ Հարություն Դելալյանի նվիրում Կոմիտասին սոնատը, Տաթև Ամիրյանի «Տրիստե» ստեղծագործությունը, որ նույնպես Կոմիտասին է նվիրված, Միրզոյանի պոեմը, Արթուր Բաբաջանյան վեց պատկեր կամ Լազարոս Սարյանի «Պոստլյուդները»։ Կոմիտաս կատարելը մեծ իրադարձություն է, քանի որ բազմաթիվ երկրներում կատարում եմ Կոմիտաս և ամեն անգամ տարբեր զգացում եմ ունենում, բայց յուրահատուկ զգացում է Կոմիտաս կատարելը հայ ունկնդրի առջև։ Թանգարան ինստիտուտի համերգային ծրագրերի ղեկավար Սարինե Ավթանդիլյանը նշեց, որ 2016 թվականին այս թանգարանում կհնչեն այնպիսի գործեր, որոնք մոռացված են, սակավ են հնչում կամ էլ երբևէ չեն հնչել։ Այդ թվում Արտեմի Այվազյանի, Անուշավան Տերղևոնդյանի, Սարգիս Բարխուդարյանի, Էդգար Հովանիսյանի և այլոց ստեղծագործություններից։ Սուսաննա Պետրոսյան, Գարեգին Պապոյան, Ձայնագիր։ Հայտնի է, որ ոչ մի թանգարան միանգամից չի ստեղծվում։ Ժամանակ է պետք, ինչպես նաև նվիրյալ մարդիկ այն գործող օրգանիզմ դարձնելու համար։ Անցյալ տարին ցույց տվեց, որ Կոմիտասի թանգարան ինստիտուտն իր հաստատուն տեղը կզբաղեցնի հայկական ակտիվ մշակութային կենտրոնների ցանկում։ Այսօրվա համար այսքանն էինք պատրաստել, կհանդիպենք գալիք շաբաթ։ Ցտեսություն։